ձեզ. Այսօր կխոսենք մի խնդրի մասին, որով պացիենտները հաճախ են դիմում ուլտրաձայնային հետազոտության պախտորոշվելու համար։ Դրանք սուր և քրոնիկ երիկամաքարային հիվանդություններն են։ Քրոնիկ երիկամաքարային հիվանդությունների ժամանակ հիվանդը գանգատվում է երբեմն մեջքի հատվածում կամ գոտկային բուց հավերից և դիսկոմֆորտից։ Սուր երիկամաքարային հիվանդությունների ժամանակ պացիենտը դիմում է գանգատներով։ Դրանք են գոտկային ցավերը, որոնք ճառագայթում են դեպի աճուկային հատված, որոնց դեպքում կարող են նաև նկատվել աղիների փքվածություն, սրտխառնոց և ամենակարևորը, որ ոչ մի դիրքից այդ ցավը չի թեթևանում։ Սուր երիկամաքարային հիվանդության ժամանակ ուլտրաձայնային հետազոտությունը թույլ է տալիս մեզ ճիշտ գնահատել այդ պահին բաժակավազանային համակարգի լայնացումը, նրա աստիճանը, թույլ է տալիս հայտնաբերել արգելքը, տվյալ պահին հանդիսանում է քարը, այսինքն դա կլինի ավազանում կամ միզածորանի բոլոր պրոյեկցիաներում։ Իհարկե լինում են խանգարող համընկամանքներ ուլտրաձայնային հետազոտության այդ ժամանակ, որ մենք կարող ենք չտեսնել այդ պահին արգելքը, դրանք կլինեն աղիների փքվածությունը և միզապարկի ոչ լիարժեք լցվածությունը։ Խնդրի հայտնաբերումից հետո արդեն որոշում է բուժման տակտիկան։ Շնորհակալ եմ, առողջ եղեք։